Ուշադրության կենտրոնում հայրենասիրությունն է։ Այսօր հյուրընկալում ենք Մայրաթոր Սուրբ Էջմիածնի սոցիալական ծառայության գրասենյակի տնօրեն արժանապատիվ Տեր Մարկոս Քահանա Մանգասարյանին։ Տերայր օրհնեցեք, բարով եք եկել մեր ստուդիա, և մեր մյուս հյուրը և մեր ընկերը արմության թեմի առաջնորդանի Էկումենիկ կապերի պատասխանատու և գրադարանավար Հայկ Մադոյանը։ Հայկ ջան, ողջույն։ Շնորհակալություն, ողջույն ձեզ։ Տեր հայրին, երբ որ ասեցի մեր նյութի վերնագիրը, ինչի մասին կուզեմ, որ խոսենք, հայրենասիրությունը, շատ տեղին ասեց, որ նյութը բավականին վերացական է, և համաձայն եմ, վերացական նյութ է, և կարծես թե ինչքան խոսես հայրենասիրության մասին, կարելի է խոսել ժամերով, բայց իմ նպատակը, և մեր նպատակը այսօր, կուզեմ, որպեսզի լինի, որ հայրենասիրությունը այս վերացական նյութից, վերնագրից փորձենք ոչ թե փոքրացնել, բայց պարզեցնել և բերել նրան, որ հասկանանք, թե գործնական հայրենասիրությունը որն է, ինչպես կարելի է հայրենասեր լինել գործնական քայլերով, մեր համոզմունքներով, և իրական տեսնենք, թե հայրենասիրությունը մեր առօրյա կյանքի մեջ ինչպես կարող է դրսևորվել։ Գիտեմ, մի քիչ նաև կարող է այսպես թերի լինել իմ մոտեցումը այս հարցին, այն առումով, որ կամ իմ խոսալ այս հարցի շուրջ, որովհետև այս պահին գտնում եմ Միացյալ Նահանգներում, և հայրենասիրության մասին խոսելը հեռվից միգուցե այդքան էլ տեղին չի, բայց սակայն սա դնենք մի կողմ, և կուզեմ անմիջապես այստեղ հայրենասիրության ձևակերպումը տալ, և ըստ այդմ շարունակենք։ Շատ տարբեր մոտեցումներ, ձևակերպումներ կան, որոնք որ փորձեցի այսպես ամփոփեմ, իմ լեզով ներկայացնեմ։ Հայրենասիրությունը ազգային արժեքների համակարգ է, որոնք անհատը համարում է առաջնային, ու գործով ու խոսքով հայտնում է իր հավատարմությունը այդ արժեքների նկատմամբ։ Փորձել եմ պարզեցնել սա, ու այն պահին, երբ որ խոսակցության մեջ հայտնում է արժեք բառը, մեր մոտ անմիջապես պետք է կապը գնա դեպի կրոն, դեպի քրիստոնեություն մեր դեպքում, որտեվ երբ որ ասում ենք արժեք, խոսում ենք բարոյական արժեքների մասին, և բարոյական արժեքները միանշանակ գալիս են կրոնից, քրիստոնեությունից, ու այստեղ ուզում եմ Տեր այր հասկանանք, թե նախ որոնք են ընդհանրապես այն արժեքները, քրիստոնեական արժեքները, որոնք որ առնչվում են հայրենասիրության հետ։ Շնորհակալ եմ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել այս հրավերի համար, որովհետև լսարանը կարծեմ թե ինձ համար գոնե նոր է ձեր հաղորդման լսարանը, ձեզ հետևողների լսարանը, և այդ առումով ուրախ եմ, որ իրենց ևս խոսք հասցնելու հնարավորություն կա։ Շնորհակալ եմ։ Նարով թեմային և բուն ձեր հարցին, ուրեմն սիրելի Վահե, նախ եթե գանք ավետարանին կամ քրիստոնեական ընկալմանը, արդյոք հայրենասիրությունը ինչ կապ ունի քրիստոնեական արժեքների հետ, քրիստոնեության հետ, մեծ հաշվով Քրիստոսի վարդապետության հետ, որը Քրիստոս հայրենասեր էր, թե ոչ, կամ նոր կտակարանի, երբ որ մենք կարդում ենք ավետարանը, որտեղից որ մենք սնվում ենք իբրև քրիստոնյա, և որտեղից որ մենք մեր քրիստոնեական արժեհամակարգն ենք վերցրել, մեզ ավետարանը հայրենասիրության մասին բան ունի, ասելիք թե ոչ, մանավանդ որ եթե սկսենք օրինակի համար Մատթեոսի ավետարանի վերջավորությանը կամ նույն Մարկոսի ավետարանի վերջավորությանը, եթե Մարկոսինը թողնենք մի կողմ հաշվի առնելով, որ հետագայի հավելում է որոշ անձանց կարծիքով, բայց դե Մատթեոսի վերջում ասում է գնացեք, քարոզեք, չէ, բոլոր հեթանոսներին, ու կարծես թե ազգային տարբերությունների նույնիսկ խնդիրն է մի կողմ։ Եթե շատ կոպիտ ասեմ, հիմա Պողոս Առաքյալի պարզ օրինակներից մեկը բերեմ, Եբրայեցիներին ուղված թղթի մեջ շատ հստակ
Փողոս Առաքյալը 13-րդ գլխի մեջ ասում է, մենք այս աշխարհի, այս երկրի քաղաքը չենք փնտրում, այլ փնտրում ենք գալիք մի քաղաք, որ ավելի մնայուն է։ Այսինքն մեծ հաշվով հայրենիքի գաղափար եւ այն քրիստոնեական ընկալման մեջ շատ խորը կերպով հաստատված չէ, այլ քրիստոնեությունը իրականում շատ ավելի դուրս է հայրենիքից, բայց այլ հարց է, որ ժամանակի ընթացքում ձևավորվում է մարդկանց մի խումբ կամ մի ազգություն, որ իր ամբողջ կենսակերպով, իր վարք ու բարքով, իր նիստուկացով քրիստոնյա է, մտածողությամբ, արժե համակարգով, ամեն ինչով քրիստոնյա է, եւ այդտեղ այդ ազգի առաջ հարց է առաջանում, ինք քրիստոնյա լինելով ինչ պիտի անի իր հայրենիքը, այն հողը, հայրենին, որ ունի պահելու, պաշտպանելու կարիք կա, հայրենիքը ինքը պետք է սիրի, թե ոչ։ Հիմա տեսեք, վայ, շատ հետաքրքիր, Միքշել ինձ համար բարդ սահմանում տվեցիք, թե հայրենասիրությունը ինչ է։ Եկեք մի քիչ ավելի պարզեցնենք, հայրենասիրություն, հայրենիքը սիրել, այսինքն հայրենասիրությունը հայրենիքը սիրելու երևույթն է։ Այլ հարց է, թե ինչ է հայրենիքը եւ ինչ է սերը կամ ինչ է սիրելը։ Այստեղից արդեն սկսվում է մնացած բոլոր հարցերի պատասխանները։ Այսինքն ինձ համար սերը իբրև քրիստոնեական արժեք, թե եթե քրիստոնեությունը նաեւ փոխ զոհաբերության մեջ է արդեն։ Եթե ես հայրենիքի մասին մտածելուց, հայրենասիրության մասին մտածելուց չեմ կարող հստակ ասել, թե այդ հայրենիքի համար ես ինչ եմ տվել, ինչ եմ պատրաստ տալու կամ իմ զոհաբերությունը այդ հայրենիքի համար ինչի մեջ է կայանում, ուրեմն այսպես ասեմ, ես հայրենասիրության հետ առհասարակ կապ չունեմ։ Հայրենասիրությունը հայրենիքի համար ինչ զոհաց լինելով է արտահայտ։ Իմ պատկերացումը ընդհանուր առմամբ սա է, ուրեմն Վահե եւ Սիրելի Հայկ, ես այսպես եմ կարծում։ Լավ, այդ դեպքում ուրեմն փորձենք հասկանանք հայրենիքը ինչ է, որովհետեւ արդյոք սա միայն հողի, ինչ-որ տարածքի, սարերի, չգիտեմ, մայրաքաղաքի, այսպես ինչ-որ նյութական բաների դրսևորում է, թե այլ ինչ-որ բան է ենթադրում։ Շատ շնորհակալ եմ, Սիրելի Վահե, հենց կարծում եմ միտք բանին այդտեղ պիտի գանք, որովհետև այդ բոլոր սահմանումները, որոնք որ հետ կան շատ հաճախ սովետական մտայնությունից նաև իբրև հետևանք թողված, իրենք խորքի մեջ չեն բնութագրում այն պարզ ճշմարտությունը, դուք ասեցիք պիտի պարզեցնեմ այն, ինչ որ ունենք հայրենիք եւ սեր բարերը, ինչպես որ արդեն Տերայր ասեց։ Այս դեպքում հայրենիք ես ինքս մտածում եմ ինչ է, հողն է, ջուրն է, օդն է, մեր ժառանգությունն է, ինչ է հայրենիքը, եւ ի վերջո իբրև քրիստոնյա ու ավելի խորքան, եթե նայում եք, նախ եւ առաջ հայրենիքը Աստծո պարգևն է, բացատրեմ ինչու։ Ինչպես որ մարդ իր ծնողները չի ընտրում, իր ծնողներին չի ընտրում, չի ընտրում իր եղբայրներին, իր քույրերին, այնպես էլ մարդ իր հայրենիքը չի ընտրում, սրանք պարգևներ են Աստծուց տրված։ Մենք մեր աչքը բացում ենք ու ինչ որ մի հայրենիքում, ինչ որ մի հողի վրա, որը որ նախ եւ առաջ մենք իբրև սրբություն պիտի ընդունենք։ Եթե Աստված մեզ սա պարգևեց, ինչպես մեր մաշկի գույն, ինչպես մեր սեռը, ինչպես մեր ինքնություն իբրև այդպիսին, հենց ինքնության կարևորագույն բաղադրիչ է նաև հայրենիքը։ Եվ եթե հայրենիքը իմ ինքնության կարևորագույն բաղադրիչ է, որը որ նախ եւ առաջ Աստծո պարգևն է, ուրեմն ես պիտի հենց այսպես հասկանամ, ինչ է հայրենիքը, արդյոք այդ նյութականն է, թե նաև իր մեջ ներառում է հոգևորը։ Նյութականը կա, որևիցե մեկը չի կարող սա դրժել, հերքել, նույնիսկ սպյուրքը նշեցիք, ես մի քիչ այդքան էլ համամիջեմ այդ մտայնության, որ եթե դրսում եմ, չեմ կարող հայրենասիրել լինել, այդ մասին կխոսենք, բայց այն գաղափարը, երբ որ վերադառնում ես հայրենիք ու այդ ապրումները, որոնք ան բացատրել են, ինքնին արդեն խոսում են այդ նյութի, այդ հոգև հողի զորության մասին, որը որ բազում անգամ խոսվել, գրվել է, բայց դրանից առավելը կա, հոգևորը կա։ Եվ այս հոգևորը, ինչպես որ մենք ասացինք, հենց խորքի մեջ հայր բառից է գալիս։ Եվ իբրև քրիստոնյա մեր համար հայրը, ոչ ով է, եթե ոչ մեր երկնավոր հայրը։ Ուրեմն երբ որ մենք այս կապը փորձենք տեսնել, այո, մենք ունենք հայրենիք, եւ այս հայր գաղափարը ինքնին նոր կտակարանյան բազում անգամներ, անգամ 5 կտակարան շեշտված է ունենք, բայց ունենք երկնավոր հայր, եւ այս երկուսն էլ իրար հետ պիտի փորձենք
ապրեցնել իրար հետ, շղթայել, որ կարողանանք մեր հայրենիքով վերադառնանք մեկի վերը, որտեղ որ մեր երկնավոր հայրենը, որտեղ մեր տերն ու փրկիչը մեզ գնաց, որտեղ պատրաստ, ինչպես որ անվետարանն է ասում։ Ուրեմն այս երկուսի համակցությունը շատ կարևոր է հասկանալ, ու նորից եմ շեշտում, ամենակարևոր հանգամանքային է, որ սա պարգև է, և եթե սա պատկև է, ես իրավունք չունեմ ուրանամ պարգևը կամ ուրանամ իմ հայրենիքը։ Սա շատ կարևոր գաղափար է, իսկ հետո նաև արդեն սիրուն կարելի անդրադառնալ, ու մանավանդ այստեղ ագապեին, զոհողության գնացող սիրուն, թե ինչքանով եմ ես պատրաստակամ զոհվել, ու այստեղ էլ ձեր ասած այդ թեորիայից կանցնեն գործնականի, տեսականից գործնականի, թե ինչ այդ հայրենիքը սիրելու գաղափարը խորքի մեջ։ Ուզեմ մինչև գործնականին անցնել, այստեղ նախ երկուսի այսպես պատասխանները համադրելով, փաստորեն սա սերն է, պարգևի նկատմամբ կամ այն հոգևոր հասկացության հայրենիքի նկատմամբ, որ Աստված շնորհել է մեզ, բայց մինչև գործնականին անցնելը ուզում եմ ներկայիս իրականությունը մի հատ ամփոփենք, որովհետև հիմա իմ և ես հույս ունեմ, որ շփոթվում եմ, այսինքն սխալվում եմ, բայց իմ դիտարկմամբ իրավիճակը հետևյալն է. Հայրենասիրությունը մակերեսային ծեծված մի այսպես խոսք է, որը որ բացարձակ ոչ մի խորություն չունի մեր մեջ, ոչ մի լուրջ ընկալում, ու ես խոսում եմ ավելի հանրային դաշտում, անհատներ վստահաբար կան, ովքեր որ խոր ընկալում ունեն հայրենասիրության, իրենց գործերով, իրենց արկներով, հայրենասիրության այսպես վառ դրսևորումներով անում են, իրենց առաքելություն են անում, բայց ընդհանուր առմամբ և նորից ես հույս ունեմ, որ շատ սխալ եմ սա ասում, բայց իմ դիտարկմամբ, անձնական սուբյեկտիվ դիտարկմամբ, թե Սփյուռքում, թե հայրենիքում, ընդհանուր հանրային հայրենասիրության այսպես դրսևորումը շատ մակերեսային է և շատ այսպես անտեղի, եթե մեղմ բառերով փորձեմ սա արտահայտել։ Ինչպես կարող ենք հայրենասիրությունը այդ դեպքում բերել այն ճիշտ անգլերեն ասած default վիճակն է, որ պետք է լինի, այսինքն որպեսզի ճիշտ ընկանենք նախ հողը, տարածքը, մշակույթը, հայրենակիցը, որ կազմում է նաև հայրենասիրության մասը, գիտեք սերը մեր, ինչպես պետք է սա համադրվի, դեր այդ ինչ եք կարծում։ Ցավում եմ, բայց չեք սխալվում, հասկանում եք ինչ եմ ասում, սխալում եմ, որ չեք սխալում, որտեղ շատ ուրախ կլինեի, որ սխալ ասած հորետեսել եմ առասարակպես, այո, շատ ճիշտ նկատեցի, հայրենասիրություն ասվածը այնքան չարչրտված, ծամծնված, ծեծված մի թեմա է, որ նույնիսկ չեմ քաշվի ասել, որ շատերը արդեն պարզապես հայրենասիրություն բառից փորձում են խուսափել, զուտ են պատճառով, որովհետև ամեն արժեցող և չարժեցող կերպար այս մասին խոսում է, բարձրաձայնում են, տարփողում են, ես ես անկեղծ ասեմ, հիմա մենք խոսում ենք այս մասին, ես ինձ լավ չեմ, էլ մեր հետ չեն, հայրենասերը նրանք են, ովքեր որ գլուխները կախան ամբողջ իրենց կյանքը աշխատել են գիտություն, դպրոց, եկեղեցին են շենացրել, ու մենք իրենց մասին չենք էլ լսել, ու իրենք հայրենասիրությունից չեն էլ խոսել, այդ նույնն է, ոնց որ որևէ սուրբ վերկենա սկսի խոսել սրբության մասին, թե ինչպես պետք է ինքը այդ ճանապարհով գնում է ու կողքից նայողները մենակ իրեն տեսնելով վարակում։ Այսինքն այս առումով այո, ճիշտ եք, բայց ասեմ հետևյալը, որ սա միայն մեզ բնորոշ բան չէ, այսինքն այնպես չի, որ վայ միայն հայերն են, որ հայրենասիրություն է, այսպես գնանք 19-րդ դար ռուս իրականություն, օրինակի համար հայերից էլ շատ օրինակներ կարող ենք տալ, Լև Տոլստոյի խոսքերը հիշեցնեմ, ասում է հայրենասիրությունը ստահակների վերջին հանգրվանն է, այսինքն նա ով էլ չգիտի, թե ինչով իրեն ներկայացնի, արդարացնի, իր ինչպիսին լինել է ներկայացնում, սկսում է խոսել հայրենասիրության մասին, քավրիցի, սա իմ և ձեր մասին չի, այնքանով որքանով որ մենք ի սկզբանե ընդունում ենք, որ այս թեման արդեն շատ շարժված է, առանց որևէ քաղաքական միտումնալու, պարզ օրինակ տամ, գիտեք որ Հայաստանում հիմա իրավիճակը ինչպիսին է, հա, բողոքում են երկու տարբեր հրապարակներում, նույն ժողովուրդն է, նույն քրիստոնեական, ես հավատում եմ, որ երկու տեղում են քրիստոնյաներ են, հա, մեծ հաշվում, ես նրանք էլ են ասում հայրենասերեն, նրանք էլ են ասում հայրենասերեն, հիմա ինչպես հասկանալ հայրենասիրությունը ինչ-որ բանաձևումներ ունի, թե ոչ, ուզում եմ հետ գամ
Հայկի մի քանի նշումներին, որ շատ կարևոր էին ու ինձ շատ բան արեցին, այսպես ուղղորդող եղան։ Տեսեք, հայրենիքը մի տեսակ ինքը, եթե փորձենք շատ ամփոփել, ինքը ազգային ինքնության, մենք ասացինք ազգային ինքնության արժեք է, բնորոշի, չէ, նայեցեք շատ պարզ, հայրենիքը ազգային ինքնության ամբողջականացումն է։ Ազգային ինքնության գլխավոր տարրերն են, եթե կուզեք, աշխարհագրական այն դիրքը, սա էլ ազգային ինքնության մասը, աշխարհագրական այն տարածքը, որտեղ տվյալ ազգը ձևավորվել է եւ ապրում է այդ պայն, մեկ։ Անգամ ռասայական պատկանելությունն է մտնում ազգային ինքնության մեջ, երկուս, բայց սրանք ամենակարևոր հարցերը չեն, որտեղ հողնել կարելի է կորցնել, հա, օրերից մի օր եւ շատ անգամ եղել է, որ կորցրել ենք, հետ ենք բերել, նայեցեք հրեաների պատմությունը, դարե շարունակ հող չունեին, ավետիած երկիր են փնտրել, տարապելով, բայց 20-րդ դարի կեսին հավաքվեցին ու հետ բերեցին։ Ինչև է, հող ռասայական պատկանելություն և գալիս է ավելի կարևոր, կրոնական պատկանելություն, լեզու, մշակույթ։ Այս սրանք են հիմնական տարրերն են, որոնք որ մեր ազգային ինքնության հիմքում են դրված, այսինքն առանց կրոնի, կոնկրետ հավատքի, առանց լեզվի, առանց մշակութային պատկանելության, Եվ իհարկե աշխարհագրական տարածքի մենք չենք կարող հայրենիքի մասին խոսել։ Հիմա շատ բարձրացնելով, էլի հարցը ուղիղ է։ Եթե մեկը ուզում է մտածել ինչ է հայրենասիրությունը, ինքը հայրենասերի արդյոք թե ոչ, թող այդ հարցը իրեն տա։ Ես իմ աշխարհագրական բնորոշանի համար, ես իմ լեզվի համար, իմ մշակույթի համար, իմ հավատքի, հայրենիս, տեսեք, հայրենիքը մի տեսակ տարանք նաև հայր Աստծուն, հա, դեպի շատ ճիշտ, բայց նա հայրենիք իմ հայրերի երկիրն է։ Ես հարցը շատ պարզ է, ինչ եմ արել այս ամենի համար։ Դուք սփյուրքում եք այդ ինչ կապ ունի։ Դուք այդտեղից չեք կարող հայրենիք սիրել, հայրենիքը պահել։ Դուք հենց սփյուրքում Լոս Անջելեսի մեջ կարող եք հայրենասեր լինել, այդտեղ հայ մնալով։ Այլ հարց է, որ մենք մեծ խնդրի առաջ ենք դառնալ ամբողջ աշխարհում գլոբալիստական շարժումների մեջ, որ ինչի է պետք հայրենիքը։ Ես դպրոցում տարբեր առիթներով երբ որ հանդիպում եմ, եւ հիմա ավելի շատ եմ հանդիպում, ուղիղ հարցնում եմ երեխեքին, ասում եմ, ձեզ ինչի է պետք հայրենիք։ Դուք եթե Ճապոնիայում լավ ապրեք, լավ գիտնական լինեք, ձեզ պետք է հայրենիք, թե ոչ։ Ես ձեզ ասեմ, որ մեծամասնությունը ինքնաբերաբար ասում են, այո, մեզ հայրենիքը պետք է, բայց այս երեխեքին մինչև վերջ բացել, պարզեցնել, հրամցնել է պետք, թե ինչու է այդ հայրենիքը պետք։ Դա խնդիրն է նրանում, որ նորից հայրենիք հասկացությունը այնքան է նվազեցվել։ Ժամանակին ուղղակի անձնական մի դեպք պատմեմ, որ առաջին անգամ, երբ որ Միացյալ Նահանգներ ես եկա, ու այսքան մտադիր էի վերադառնալ, այսպես իմ կյանքը շարունակել հայրենիքում, տղաների հետ, ովքում հետ որ աշխատում էի, զարմացել էին, ապշել էին, որ ես ամուսնացած չլինելով, անձնական այլևս ոչ մի այսպես կապ չունենալով Հայաստան, որ ենթադրենք կին, երեխա, ընտանիք, որ պարտավորված եմ հետ գնալ եւ այլն, զարմացել էին, ապշել էին, թե ինչու ես Հայաստան վերադառնում։ Դու այդ հնարավորությունները ունես, ստեղ կարաս աշխատես, կարաս ստեղծես, մնաս եւ այլն, ու անդրադարձա, որ մարդկանց համար իրականում այսպես նյութականը առաջնայնություն է, որովհետեւ իրենց այսպես համոզմունքներ ու արգումենտները, որ իմ առաջ ներկայաց ինձ դնում էին, հետևյալն էր, որ գնաս ընդեղ գործ չես ունենալու, սոված ես լինելու, չգիտեմ, հետևյալ, այսինքն նորից նյութականի առաջնայնությունն էր իրանց համար։ Դրա համար էլ, երբ որ նվազեցում են նյութականի ընդամենը, այո, մակերեսից, երբ որ Տերայրը հարցնում է երեխաներ, ինչի համար հայրենիքը, այո, պետք է հայրենիքը եւ այլն, բայց երբ իհարկե երեխաներից չես կարող ակնկալել խորքային բացատրություն, բայց նույնը վստահ եմ նաեւ շատ չափահասների մոտ է, ինչու է մեզ հայրենիքը պետք, մեզ հայրենիքը պետք է, այո, իհարկե պետք է, ինչի համար խորքային բացատրություն չեն կարող տալ, կարծում եմ։ Մի քանի միտք շեշտեցիք, ուզում եմ դրանց, նախ գիտակցության գաղափարը կա, որպեսզի հայրենասեր լինես, նախ եւ առաջ, եւ դա իմ փորձով եմ ասում, նաեւ ուսուցչական փորձով, պիտի
ճանաչես հայրենիքդ, քո ինքնությունը պիտի ճանաչես, քո պատմությունը պիտի իմանաս, քո մեծերին պիտի իմանաս, քո դժվարություններն ու դժբախտությունները պիտի իմանաս։ Այդ ժամանակ միայն դու կարող ես լինել հայրեն ասել, եւ ի վերջո նաեւ հոգեորին պիտի միշտ տանեմ, նաեւ պիտի Աստուն ճանաչես, որպեսզի կարողանաս սիրել ու սիրվել։ Սա հոգեոր պարագան է։ Եվ ամենաառաջին այստեղ սեր բառը շեշտեցի ագապեն հենց էր, որ զողողության մեկը պիտի այդ գիտակցություն ունենալով, եւ սա ձևավորում է ժամանակի ընթացքում, միանգամից չի լինում, որ սկսես քո անձից ու քո նյութական շահերից վեր սիրել հայրենիք, ինչպես որ նաև հետագայում պիտի հասնենք ամենագերագույնին Աստծուն։ Եթե քո նյութական շահերից կամ քո եսից քո հայրենիքը ցածր ես դասում, կարող ես սիրել ինչ որ չափ, բայց մենք այսօր մեր նորից չքաղաքականացնելով ամբողջ մեր ազգին ենք տեսնում, որ այստեղ կամ եսի խնդիր է, կամ նյութական շահի խնդիր է։ Եթե մեկը իր եսը կամ նյութական շահը հայրենիքից ավրավել է դասում, ինքը չի կարող հայրենասեր լինել, եւ այստեղ նորից անպայման քրիստոնեական գիտակցությունն է պետք։ Բայց որպեսզի շատ էլ չբարձանանք, դեռ ամենագործնականը տեսնենք։ Օրինակ, 19 տարեկան դուք շեշտեցիք, որ Ամերիկա եկաք եւ գիտակցություն ունեք, որ պիտի վերադառնաք հայրենիք։ Ես 19 տարեկանում ես երկիր առաջ անգամ ոտքերեցի դեռ ռուսանող, եւ առաջի բանը, որ հասկացա, դասը, դառը, դասեր, այն որ փողոցում ինչ որ բան կիրա ու նետեցի, եւ ամերիկացին ասեց կանգնի երիտասարդ, իրանք չունես իմ հողի վրա այս աղբը թափել, սա իմ հողն է։ Ուղը պարզ մի ինչ-որ կենցաղային բան, ու ես այդտեղ անդրադարձա, որ այո, ճիշտ է ասում մարդը, բայց ինչի՞ այդ նույնը մենք մեր հողի մեջ չենք։ Ամենատարական հարգանք հանդեպ քո հայրենիքի, մտնում ես, ասենք, շենքերի մուտք, աղբի մեջ կորած էին, բայց գնում ես տներ, բոլորը զարդարված ու գեղեցիկ, այսինքն այդ եսից, դրա համար Սուրբ Հովհան Մանդակունը այս միտքը շատ հրաշալի է, եսասերը չի կարող աստված ասեր լինել, եւ ըստ այդը մարդ ասեր ուրեմն, եսից վեր բարձանալ, որ փորձենք ընդհանուրը սիրենք, ընդհանուրը տեսնենք, մեր շրջապատը, մեր հայրենիքը, մեր հողը, փորձենք այս զոհաբերության ոգին տալ, ի վերջո Սուրբ Պատրակը գրեթե մշտապես հիմնականում այս համարն ենք ընթերցում, չէ՞, ինչա Հովանես 12:24, բայց հացահատիկի գաղափարը, որ եթե ծորենի հատիկ ինքը միայն մնա, ինքը կա, բայց եթե զովի բազում արդյուն կտա, այս զողության գաղափարն որ սիրո հետ ենք մենք կապում։ Եթե այս զողության գաղափարը չկա, եթե մենք նույն հիմա Սփյուռքի օրինակը բերեմ, մարդիկ ցոպ ու շվայտության մեջ են ապրում, մի քիչ կրճատենք այդ ցոպ ու շվայտությունը, մշտապես ասում եմ, եւ փորձենք օգնել մեր եղբայրին, որը որ մեր հայրենիքում է, շատ բան կփոխենք։ Բայց մենք ամենացոպ մեր բրենդերը պիտի լինեն, մեր մեքենաները պիտի շատ թանկարժեք լինեն, մեր տները պիտի սարերի վրա լինեն, եւ մենք չենք խոսում այս մասին։ Եթե մենք մեզ զրկենք, մենք մեր ընդհանուր հայրենիքը կբարգավաճենք, այլապես գիտեք նմանենք նրանց, որոնք որ իրենց ավելորդից ինչ որ մի բան են տալ, եւ գործնականում հենց այս սա այս գիտակցությունը մենք պիտի ունենանք, նորից վերադառնում եմ գիտակցության գաղափարին։ Այդ դեպքում հիմա դուք վերադառնում եք այդ գաղափարին, բայց ես ուզում եմ վերադառնեմ քրիստոնեական գաղափարին, որովհետեւ նկարագրածը ձեր էստեղ այսպես տիտղոսային կյանք է, չէ՞, ասենք բրենդեր, մեքենաներ, տներ, չգիտեմ, այդ ամեն ինչը, որ ցույց ենք տալի, կեղծ տիտղոսներ ենք ուզում ցույց տալ, ինչ որ այդպես է դրված այստեղի կյանքը, եւ կամա թե հատ կամա եկած չեկածը այսպես տրվում է այդ մոլուցքին կամ գայթակղությանը, եւ այդպես եթե ոչ մի ամուր հոգեոր հիմք չկա, բոլորը ենթակա են դրան։ Ինչպես դրանից ձերբազատվել, դրայր, ինչպես ձերբազատվել այդ կեղծ արժեքներից, վերցնել ճիշտ արժեքները ու ըստ այդմ նաեւ ճիշտ փաստորեն հայրենասիրություն, եթե կարելի է այդպես ասել։ Շատ լավ հարց է, որի պատասխանը շատ պարզ է։ Պարզել է դժվար է անելու։ Պատասխանը Հովանեսի ավետարանում է, որից նոր Հայկը մեջբերում արեց, ես էլ մեջբերում արեմ։ Նայեցիք, նույն Հովանեսի ավետարանում շատ պարզ Քրիստոս ասում է, ճանաչեք ճշմարտությունը, եւ ճշմարտությունը ձեզ կազատի։ Եթե դուք կազատագրվեք, հիմա մենք այնքան ժամանակ հայրենասեր չենք կարող լինել, մենք այնքան ժամանակ քրիստոնյա չենք կարող լինել, մենք այնքան ժամանակ մաքուր հոգի ու սիրտ չենք կարող ունենալ, որքան ժամանակ մենք փախչել ենք մեր իրական ինչպիսին լինելուց։ Ես կներեք իհարկե, որ ես նասի խոսում եմ, բայց հատկապես Սփյուռքի մեր հայրենակիցների համար ուզեմ, այստեղ շատ եմ ասել, ձեր լսարանի համար եմ ուզում ասել, նայեցեք, մենք տարիներ շարունակ խափել ենք ինքնելս մեզ, ամեն տեղ,
ասել ենք մենք քրիստոնյա ազգ ենք, այո, մենք քրիստոնյա ենք, բայց այդ քրիստոնյա լինելը ոչ իմ շնորհն է, ոչ էլ ձեր շնորհն է, այդ մեր հայրերի շնորհն է, որ ավանդվել, փոխանցվել է մեզ, մենք ինչ ենք արել այդ քրիստոնեությունը պահելու ու իսկապես այդ քրիստոնեությամբ ապրելու համար, բայց մենք միշտ ասում ենք, չէ՞ որ մենք առաջին քրիստոնյան ենք, շատ լավ, ասում ենք մեր բանակը ամենը հզորն է, տեսանք ինչ եղավ, ասում ենք մեր պետությունը այսպիսին է, մենք հասել ենք, այսինքն այս ինքնախապելությամբ մենք ոչինչի չենք ասում, հայրենասիրությունն էլ աստեղից սկսում, երբ որ մարդը այդքան խիզախություն ունի, փորձում է ճանաչել ճշմարտությունը, ես ով է ապաշխարում, գանք հոգևոր ակունքներին, բահե, ով է ապաշխարող մարդ, ինչպես է մարդը ապաշխարում, այն մարդը, ով որ չի գիտակցել իր մեղավոր լինելը, ինքը չի կարող ապաշխարել, ինքը չի կարող մաքրվել, ինքը չի կարող սուրբ լինել, որտեղ իր վերջո Քրիստոս էլ պարզացնում է, չէ՞, որ սուրբ եղեք, ինչպես որ իմ հայրը. Հիմա մենք կոչված ենք սուրբ լինելու, բայց ես չեմ կարող ապաշխարել, մինչև որ ես չհասկանամ իմ գործած մեղքը, եւ մինչև որ ես չընդունեմ, որ ես մեղավոր մեկ, հիմա նույնը հայրենիքի հետ կապված, նույնը ամեն առումով, ուրեմն պետք է ճանաչել ճշմարտությունը, եւ ես ուղղակի օրեն շատ պարզ ասեմ, դա գալիս է մանկուց, երբ որ դու երեխային սովորեցնում ես անկեղծ լինել, չխափել, ու դու ինքդ քեզ էլ չպիտի խափես, սկսում է այստեղից, ամեն բան սկսում է այստեղից, իսկ առհասարակ ես ցավում եմ, բայց ամբողջ աշխարհում այսօր շատ պարզ, նույն եթե արվեստաբանության լեզվով խոսելու մենք պոստմոդեռնիզմի դարաշրջանում ենք, հա, կամ փիլիսոփայության լեզվով խոսենք, այս մի ժամանակաշրջանը, որտեղ չկան էտալոնային արժեքներ, այսինքն չկան բացարձակ ճշմարտություններ, Քրիստոսի հարցը, հա, Քրիստոսին, երբ որ նույն Պիլատոսի ու Քրիստոսի զրույցի մեջ թե ինչ է ճշմարտությունը, հիմա տեսեք, ամենապարզ օրինակը, 1 կիլոգրամի համար կարծեմ թե ժնևում է, եթե չեմ սխալվում, ֆիզիկայից այդպես էին սովորեցնում, ժնևում ինչ-որ պղնձի ծուլակտոր կա, այդ որոշել են, որ սա 1 կիլոգրամն է, աշխարհի տակի բոլոր կշռաքարերը, որ կորեն փչանան, այդ դրա կշռաքարով կչապեն, հա, հետո որոշել են 1 մետրը ինչքանն է, ես էլ էտալոնային արժեք է, եթե չգիտեք թե ինչքան է 1 մետրը, գնացեք Շվեյցարիա, չապեք եկեք, հիմա նույնը քրիստոնեական արժեքների առումով, բայց այսօր մենք մի հատ իրավիճակի մեջ ենք, որտեղ բոլորի սովորեցնում են հետևյալը. Ինչ է ճշմարտությունը, ու չկա դրա պատասխան, գործում են ամեն կերպ սվաղել, ձեզ համար ճշմարտությունը այն է, որ ամուսնություն կարող է լինել տղամարդու և կնոջ միջև, շատ լավ, եկավ նեո կամ պոստմոդեռնիստական շարժում ու ասում է, ով է ասել, որ դա է ճշմարտություն, ձեզ համար ճշմարտությունը արդար լինելն է, հարգելն է ուրիշների շահերը, պոստմոդեռնիզմը եկել ու ձեզ ասում է, ով է ասել, արդարությունը կամ ճշմարտությունը միայն առաջնահերթ իմ շահերը պաշտպանելն է, այսինքն էտալոնային արժեքներ, բացարձակ արժեքներ, գնալով վերածվում են այս ֆոնի վրա, մենք շատ մեծ աշխատանք ունենք անելու, որպեսզի հայրենասիրությունը, որ ինչքան հերու վերածական մի բան է դարձած, կարողանանք բերել, հասցնել մեր սերնդին, մեր երիտասարդներին, մեր երեխաներին, որ այդ հայրենասիրություն կոչվածը հայրենիքի համար լավ բան անելն է, հայրենիքը չխափելն է, հայրենիքի համար քո ունեցածից տալն է, ու այդ մենակ սփյուռքի մասին չէ, մենք մեր ունեցածը պիտի դնենք, այդ սփյուռքը կրկնակի ավելիով կտա, բայց իմ խնդիրը միշտ այն է եղել, որ նույն մեր հայաստանցիներին բացատրեն, որ սիրելիներ, ոչ մեկից ակնկալելու բան չունենք, դուք արեք և ավելիով կտա, ինչև է, այս է իմ պատկերացումը առհասարակ սա է, բայց այստեղ նշեցիք պոստմոդեռնը և այսպես հարաբերական կամ հարաբերականության համակարգի մասին, որ ներխուժում է բոլոր հասարակությունների մեջ, ճշմարտությունը իրականում հարցակման, շատ ագրեսիվ հարցակման տակ է ամբողջ աշխարհով, այստեղ մասնավորապես, եթե քչի շատից մեկը ուշադիր է, թե այստեղի քաղաքականությանը, թե մշակութային զարգացումներին, կտեսնեն, թե ինչ արագ տեմպերով է այդ ամենը փոխվում ու դեպի վատը, որովհետև տեսնում ենք, թե այսպես ավանդական արժեքները ինչ ձևով են աղճատվում և մեր աչքի առաջ իրարից փուլ գալի, և հետաքրքիր գիտեք որն է, որ մեծահասակների մոտ նույն
ձևով է դա տեղի ունենում, ինչ որ երիտասարդների մոտ են առումով, որ եթե 50 անց մեկին այստեղ պետությունը կամ մշակույթը թելադրում է, թե այլևս երկու կին և երկու տղամարդ ամուսնությունը դա նորմալ է, շատ այսպես հլու հնազան ձևով ընդունում են, և բայց նույն դյուրությամբ ու նույն հեշտությամբ չի ստացվում նրանց հետ համոզել, որ չէ, ավանդականն է ճիշտ, ճշմարիտն է ճիշտ, ու հետաքրքիր նույն դիտարկում ես, այսինքն տեսնում եմ նույն բանը կատարվում է Հայաստանում, շատ հեշտ է մարդկանց համոզել և այսպես հրամցնել կեղծ իրականություն, կեղծ արժեքներ, ենթադրում եմ հավանաբար այն պատճառով, որ ավելի այսպես հաճելի է լսել, ավելի հեշտացնում է կյանքը, ընկալումը կյանքի, գիտեք, դժվարությունները, միշտ հարաբերականությունը, այն որ հարաբերական է ճշմարտությունը, ամեն ինչ դառնում է սուբյեկտիվ, իմ ընկալումն է ճիշտ, ես ոնց մտածում եմ, դա է ճշմարիտը, կապ չունի դու ինչ ես ասում, կամ տեր որ ասաց ես ստանդարտ էտալոնային չափանիշը ինչ է թելադրում, այլևս իմ մոտեցումն է ճիշտ, հարցս հետևյան է, արդյոք արժի հայրենասիրություն սովորեցնել մեծահասակներին, թե կենտրոնանալ երիտասարդ սերնդի վրա։ Դե բնականաբար բոլորի վրա պիտի կենտրոնանանք անշուշտ, բայց այս դեպքում երիտասարդը, սա բնական բան է, մեր ապագան է, երիտասարդությունը, մանուկները մեր ապագան են, ուրի վերջո ինչպիսի երիտասարդ կամ մանուկ ունես, այդպիսին էլ ապագան կլինի, բայց այստեղ նաև ուզում եմ տերել այս միտքը մի քիչ ինչ-որ չափով նաև հենց անդրադառնալ այն առումը, որ կճանաչեք ճշմարտություն և ճշմարտությունը կազատի, տես Հովհաննես Ուտուրյան, հենց խորքի մեջ այստեղ այդ պոստմոդեռնիզմ կամ այսպես լիբերալ մտայնության գաղափարն է, որ շատ հաճախ, երբ որ ես ուսումնասիրում եմ, տեսնում եմ, որ խորքի մեջ I don't care, այսպիսի հասարակություն, անտարբերությունն է սկսում տիրել մեր մեջ։ Եվ դա է ի վերջո նրան, որ ինչ չի տակում, ինքը մեղսալի կյանքով է ապրում, ինքը իմ հետ գործ չունի, խնդիր չունեմ հետը, I don't care, անտարբերություն։ Բայց եթե ավելի խորը գնանք ու ինձ համար գոնի այս մի քանի ամիսներ առաջ, ասենք հոկտեմբեր ամիսը հրաշալի ամիս էր, երբ որ իրապես տեսա այս համայնքի ջերմ նվիրվածությունը հանդեպ հայրենիքի, երբ որ բոլորը ինչ ասես, նույնիսկ դրսում կարելի ասել մուրում էին օտարներից, որպեսզի հայրենիքի համար գումար հավաքեն, երեխա, մեծ, տատիկ, մեծահասակ, բոլորը, որ ասենք հայրենիքին օգնություն ցտան, ու այստեղ հասկացա մի գաղափար, ինչպես է, որ մենք ասենք Հայաստանի հավաքականն է խաղում, օտարի հետ կապ չունի, ինչ դու մի անգամից արդեն հետն ես, բոլորով միասին ենք, մեր մեջ կա այդ ոգին, բայց ես ուզում եմ այս ոգին, այս ճշմարտության, գիտակության ոգին, ի վերջո մենք մոռանում ենք մի շատ կարևոր բան, ինչքան էլ նյութականը կա, ինչքան էլ մեր հողը սուրբ է, մենք շատ հաճախ ասում ենք հայ գեն, եթե մի բան հայ սխալ արեց կամ վատանեց, ասում ենք դրա մեջ հաստատ թուրքի արյուն կա, ամեն ինչ նյութի ու գենի հետ ենք կապում, մոռանալով, որ ի վերջո կա դրանից առավելը, և հային միացնողը ոչ թե խորքի մեջ, ես միշտ ասում եմ գենն, այլ մեր Սուրբ Մյուրոնն է, որ մենք մոռանում ենք այս մասին, ի վերջո մենք Սուրբ Մյուրոնով ենք որդեգրվում, ի վերջո մենք ի վերջո այս Սուրբ Մյուրոնով ենք պաշտպանվում, ի վերջո այս Սուրբ Մյուրոնը մեզ եկել է դար, և այս Սուրբ Մյուրոնի մեջ է պարփակված մեր հոգևոր ինքնությունը շոշափելիորեն, և սա ինքնին, երբ որ ես միշտ ասում եմ, անկախ ամեն հանգամանքից, ես և դու իրար հոգե հարազատ ենք, մենք անմիջական հարազատ ենք իրար հետ, և հարազատի հանդեպ դու քո մոտեցումը լրիվ տարբեր ես ունեմ, շատ հաճախ լինում էր ասենք, եղել է հաճախ, մանուկ հասակում ինչ-որ խնդիրներ կային, բակը բակի հետ, մեկ էլ իմանում էր քեզ ծանոթա բարեկամը, մի անգամից խնդիրը փոխվում էր, ուր մնաց, երբ որ դու գիտակցես, որ դու Սուրբ Մյուրոնով հոգե հարազատ ես, ուրեմն հայ ինքնության մեջ ամենաառաջնայինը պիտի նաև սա տեսնենք, ոչ թե գեն կոչվածը, այլ հենց իրական հոգևոր կապը, որի շոշափելի ներկայությունը այսօր մեր ավազանն է մկրտության ու Սուրբ Մյուրոնն է, և որովհետև ի վերջո մեր հայրերը սրանով են անցել, մենք էլ ենք սրանով անցում, մեր զավակներն էլ պիտի անցնեն, ուրեմն կենտրոնանանք այս հոգևորի վրա, երբ որ սա կենտրոնանանք, երբ որ իրապես սկսենք հասկանալ ինչ է հոգևոր այդ ճշմարտությունը, որի մասին Տերայրը խոսում էր, որի բաղադրիչն է նաև ինչ որ ես եմ ասում, ուրեմն շատ ավելի ամուր կլինենք, ինչքան շատ իրական հայրենասեր կա, սիրելի վայ, այնքան ավելի ամուր է մեր հայրենիքը, բայց իրական հայրենասեր, այդ զողողության գնացող անձը, որ պատրաստ է իրեն զոհաբերել
իշա իր հայրենիքի վերջո։ Նման անձից մենք հերոս ենք կոչում։ Եվ այս հերոս, մենք այսօր կարիք ունենք այս հերոսներ, պարտադիր չի զոհաբերվես, մահանաս, բայց քո անձը, քո զոհաբերելով, հենց այս հերոսության ընթացքն ես ունենում դու ի վերջո, քո ազգի համար ես անում, սա շատ կարևոր է։ Ինչ է կարծում տեր այս հարորյա կյանքում, կենցաղում, ինչպես կարելի է զոհաբերություն անել, որովհետև այսպես զոհաբերության մասին, երբ որ խոսում ենք, թվում է, թե այսպես մեծ լուրջ ինչ-որ արարք է, բայց զոհաբերությունը իմ կարծիքով փոքր ինչ-որ բաներ էլ կարող են լինել, որ ի վերջո նպաստեն ընտանիքին, համայնքին, հայրենիքին, ինչ օրինակներ կարող եք բերել։ Շնորհակալ եմ այդ հարցի համար, հիմա գամ այդ հարցին, բայց մինչ այդ մի քանի բան կա, որ շատ պանցի կուզենամ հեշտել։ Տեսեք, քիչ առաջ, Վահե, ասում էիք, որ Ամերիկայի վրա օրինակը բերելով, ասում եք, որ 50 տարեկան մեկին էլ, երբ որ պետությունն ասում է, որ լավ է, որ կինը ամուսնանա կնոջ հետ թույլատրելի է, ինքը խնդիր չունի դրա հետ, ինքը ընդունում է հլուհն ազան։ Ինչու՞, որովհետև այդտեղ հստակ է գերագույն արժեք այդ երկրի մեջ, գոնե հայտարարվածը, գոնե աչքերը բացած երեխային են առաջին գիտակցական պահից մինչև մեռնելն, ասում են, որ օրենքի գերակայությունը ամեն ինչից վեր է։ Այսինքն ամեն ինչ օրենքի մեջ, օրենքը այդտեղ այդ նույն պատճառով հաստաբանները եւ նաեւ բժիշկները այդտեղ գրեթե աստվածներին հավասարված մարդիկ են, այսինքն մարդը գիտի, իրեն սովորեցրել են ազգային գաղափարախոսությունը, թե ինչ է, բայց հստակ է, որ ինքը պարտավոր է պահել օրենքը։ Հիմա այդ օրենքը լավն է թե վատն է, հարցը ուրիշ է, ինքը թող պայքարի օրենքը փոխի ու չհնազանդվի, այդ օրենքը արդեն փոխվի ու ինքը չի պահի։ Հիմա գանք մեր իրականություն, մեր համար ի՞նչն է, որն է ազգային գաղափարախոսությունը։ Կներեք, զոհաբերության հարց չեմ մոռացել, խնդիրը կայանում է սրա մեջ, ի՞նչ է ազգային գաղափարախոսությունը, մեր ազգային գաղափարախոսությունը ի՞նչ է։ Հայկը ֆանտաստիկ լավ բան ասեց, հրաշալի, պարզապես ավելացնելու բան չկա, որ մեզ կապողը Սուրբ Մյուրոնն է։ Եվ այդ առումով նաև ասեմ, հիմա ով գիտի, եթե իմ ուրիշի վրա օրինակ չբերեմ, որ չնեղվեմ, բայց պատկերացրեք մի պահ հիմա ինձ անալիզ են անում եւ այդպիսի սոցիալական, ուրեմն, էքսպերիմենտներ փորձել են արեցին մի ժամանակ, մարդկանց, ովքեր որ թշնամի ազգ ունեն, գտնում են այդ ազգության մեջ անձանց, ովքեր որ ген ունեն հակառակորդ թշնամի ազգության ген են կրում, ու իրենց անձը ասում են, դուք գիտես, դու ատում ես ես ինչին, քո մեջ հոսում է այդ ինչ ազգի արյունը, ի՞նչ պիտի անես։ Եվ այստեղ իհարկե այստեղ գալիս են հայկի ասացին, որ գենը եւ արյունը չի առաջնահերթ, այլ քո ստացած հոգեվոր մշակութային ժառանգությունն է, մեր դեպքում արդեն նաեւ հենց մերոնի արձը։ Հիմա մենք ի՞նչ ազգային գաղափարախոսություն ունենք, շատ ուղիղ հարց եմ դարձ, եւ ձեզ չեմ արտում, բոլորին եմ արտում, մեր սիրելի ունկնդիրներին, բոլորին, որն է մեր ազգային գաղափարախոսությունը, ի՞նչ է դա, քրիստոնեությունն է, դա հայրենիքը պաշտելն է։ Հիմա ես իբրև ոգևորական չխոսեմ, պարզ մարդ եմ արձնում, որն է մեր ազգային գաղափարախոսությունը, հրեայի համար հստակ է, ավետյաց երկրին հասնելն է իր ազգային գաղափարախոսությունը, աշխարհն էլ շուրտ է, բոլոր մարդկանց էլ վերացնի, կարևոր է ինքը հասնի ավետյաց իր, պարզ է իրենց մոտ, ի՞նչ միջոցով, դա ուրիշ հարց է, ես ի՞նչ ազգային գաղափարախոսությունն եմ։ Նախորդ տարի կարծեմ թե հրապարակվեց մի թշվառ փաստաթուղթ ազգային ռազմավարության փաստաթուղթ, որը պարզապես ջախջախում ավիրում է ամեն կրոնական, ամեն հոգևոր արժեք, հայ եկեղեցին հավասարեցնելով եւ մի բանել երրորդ չորրորդ տեղում դնելով խոհանոցային, ուրեմն, արժեքներից հետո, սա սարսափելի մի բան։ Հիմա գալով զոհաբերությանը, ի՞նչ է զոհաբերությունը։ Զոհաբերությունը հետևյալն է, հայկի ասածի պես, ես իջա իմ հարկից, իջա 6-րդ հարկ, իջա ներքև, իջա առաջին հարկ, աղբետ հապված ընդդեմ, զոհաբերությունն էնա, որ ես ինձ մեծ չգիտեմ ինչի տեղ չդնեմ, խոնարվեմ, վերցնեմ այդ աղբը, գցեմ աղբամանին մեջ, զոհաբերությունն էնա, որ ես ինձանից ժամանակ կտրեմ, ոչ իմ վայելքի համար, ոչ իմ անձնական շահի համար, անեմ աշխատանք ու հասկանամ, որ այն ինչ, որ ես արեցի հայրենիքի համար, դա իմ անձնական շահն է։ Քիչ առաջ ասում էիք, որ հոկտեմբեր ամիսը ֆանտաստիկ էր, ես դրիվ ձեր համաձայն եմ,
ես էլ այդ ոգևորությունն ապրել եմ, բայց այդ ոգևորության պահին ես ձեզ անկեղծ ասում եմ, իմ մտքով անընդհատ մտածվում էր հետևյալ հարցը. Մենք ինչու այսպիսին չենք խաղաղ ժամանակ, մենք ինչու այսպիսին չենք, երբ որ հարց չունենք, երբ որ ֆորս մաժորային իրավիճակ չի լինի, ամեն ինչ կլինի խաղաղ կամ հարաբերական խաղաղ, այսպես ասենք, եթե այդ ժամանակ մենք լինենք այնպիսին, ինչպիսին, որ հոկտեմբեր ամսին էինք, մեր թույլտվությունը միայն ըտերը, մեր հայրենասիրությունը դրա մեջ պիտի արդարայի։ Եթե ճիշտ եմ ընկալում պատասխան, ուրեմն մեր հայրենասիրության ակունքը և մեր փրկությունը իրական, այսպես, եթե ձևակերպենք, մեր եկեղեցին է։ Գիտեք, Վարդանանք այդ հարցի պատասխանը տվեցին, մենք նորից եմ ասում, մենք մեր պատմությունը պիտի իմանանք և մի երևելի պատմաբան էլ պիտի չլինես, մենք ունենք հայր և մայր, ավետարան և եկեղեցի, սրանք պատահական բարեր չեն, սրանք պատմության փաստված ճշմարտություններ են, որոնք որ բոլոր փորձությունները հաղթահարեցին, ուրիշ բան մեզ պետք չէ, և այս մարդիկ իրոք կանգնած էին գոյության, ասենք առջև, ի վերջո պատկերացնենք այդ ահռելի պատերազմը, այդ ահռելի ճակատամարտ և նաև պատերազմ, ինչու չէ, հավատքի դեմ, ինքնության դեմ, և այլն, և պատահական չէ, որ քրիստոնեությունը մեր մաշկի գույնն է ասել, սա ինքնության հարց էր, և այս ինքնությունը մենք կարողացանք պահել ու այս մեր նաև ամբողջ դարերի համար հիմք դնել, որովհետև մենք պատասխանեցինք շատ պարզ ձևով, իբրև հայր ունենք և իբրև մայր ունենք, ավետարան, եկեղեցի, վերջ, այսինքն ավել բան պետք չի, մենք այնպիսի մի ազգ ենք, ես ասում եմ, այստեղ համարսանում ուսանելով մի շատ արագ էլ, Աֆրիկայից միշտ ցեղի ներկայացուցիչ էր ինձ հետ ուսանում, և այս մարդը ասեց, մենք նոր ենք տարեր ստեղծում, մենք նոր ենք հոգևոր երգեր սկսում գրել, մենք ավետարանում ենք մեր ցեղերին, մեր ազգերին, ու ես միանգամից անդրադարձա, ես այս մարդուց 1600-1700 տարի առաջ եմ, բայց այնպես ենք հաճախ ապրում, որ մենք այդ ամբողջ ժառանգությունը կարծես չունենք, մենք այդ մեր հայրերին չենք ճանաչում, մենք չենք կարդում իրանց գրականությունը թողած հոգևոր, ուր մնաց նաև ավետարանը, որ առաջնային ամենօրյա սնունդ պիտի լինի։ Եթե վերադառնանք ու հասկանանք ինչ է նշանակում ավետարանը, ինչ է նշանակում եկեղեցի, որ անշուշտ միայն կառույցը չէ, այլ մենք ենք մեկս մյուսով, մեր ամբողջ այս ազգային գիտակցություն կամ գաղափարախոսությունը արդեն դրա մեջ երկուսի մեջ պարփակված է, մնացածը կողքերից լրացնելու են, բայց հիմքերը այդ երկուսն են, որ մենք պիտի կարողանանք պահել ու գիտակցել։ Կարծում եմ, պատմությունը վերանայելով հստակ կարելի է տեսնել, որ երբ որ Սուրբ Մեսրոպ Մաշտոցը ստեղծեց տարերը, այս ընթացքը սկսեց ձևավորել և ոչ միայն ձևավորել, այլ վերջնականացրեց և կարծրացրեց հայկական ինքնությունը, առանց որի կարծես այսպես օթային ինչ-որ մի բան էր, բայց սա սկիզբը դրեց ոսկեդարի, մշակույթի, պետականության և այլ, այսինքն ամբողջացրեց հայկական հայի ինքնությունը, որ մինչև այսօր հաճախակի ձեր խոսքն է միշտ մոտս գալի, այսպես իներցիայով մինչև հիմա գալիս ենք, ու իներցիան ցավոք սրտի դեռ ցավոք սրտի արդեն սկսել է նվազել և Տեր Հայրը նաև նշեց, թե ինչ ենք մենք ավելացրել այս քրիստոնեությանը, մենք անդադար ասում ենք, մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, բայց վերջը, ինչ ենք տալի այդ քրիստոնեությանը, որովհետև մեր հայրերը ժամանակին, երբ որ ընդունեցին քրիստոնեությունը, սկսեցին ներդնել, անդադար ստեղծել, ավելացնել, հարստացնել այդ ժառանգությունը, ցավոք սրտի մենք դա այսօր չենք անում, և մյուս ցավալի փաստը այն է, որ այսպես մենք իհարկե ապրում ենք այնպիսի ժամանակահատվածում, որ ընտրություններ ունենք շատ, մենք ունենք մեր ժառանգությունը, մեր ինքնությունը, բայց մասնարապես սփյուռքում, բայց հիմա նաև ինչպես անդրադառնում եմ Հայաստանում նույն վիճակն է տիրում, այն առումով, որ մենք ընտրություն ունենք տարբեր ինքնություններ ընտրելու, այսինքն ես կարող եմ լինել ապրել Հայաստանում և բացարձակ ոչ մի առնչություն չունենալ հայ մշակույթին, հայ առօրյային, այսպես նայել արևմտյան ֆիլմեր, ապրել, չգիտեմ, այդ կենցաղով, երաժշտություն և այլն, և ոչ մի արժեք չկիսել այդ հասարակության, հանրության հետ, առավել ևս չգնալ եկեղեցի, չմասնակցել եկեղեցի այս հոգևոր կյանքին, ոչ մի կերպով չառնչվել և մասնիկը չլինել այդ հասարակության, կարծում եմ
նորից այդ առումով բոլորս գործ ունենք անելու, ոչ միայն եկեղեցին, ոչ միայն հոգևորական, այլ նաև հենց մենք, սովորական քաղաքացիները, սովորական հավատացյալները, մեր առօրյայում, մեր կենցաղում, մեր հարևանների հետ, մեր մտերիմների հետ, փողոցում, այնպես որ, չգիտեմ, ես հույս ունեմ, որ հայրենասիրությունը այդքան էլ, այսպես, վերացական ի վերջո չի, այլ շատ ավելի գործնական կարող է լինել, եթե մի քիչ ուղակի ջանք թափենք, և ջանք թափենք այն առումով, որ մեր ինքնությունը փորձենք հասկանալ, բացահայտել նորից, վերանայել մեր պատմությունը, մեր իրականությունը, և կարծում եմ շատ ավելի հեշտ կլինի, որովհետև լավ բաներ կառուցելը միշտ դժվար է, ավիրելն է դժվար, այո։ Իբրև ամփոփում ես շատ բան չունեմ ասելու, պարզապես մեր բոլոր ուղիներին և մեզ դիտողներին ընդամենը խնդրում եմ հետևյալ հարցը տալ և դրանով ավարտել։ Դուք ձեզ հարցրեք, ես ինչ եմ արել։ Ես ձեզ անկեղծ ասեմ, այդ պատերազմի ամբողջ ընթացքում միակ բանը, որ ինձ օգնել է աղոտքի բոլոր եկեղեցական առողությունների կողքին, հոգևոր առումով, միակ բանը, որ ինձ օգնել է, որպես ես չխենթանամ ու ճիշտ համապարիչ չշեղվեմ, հետևյալն է, ինչ կարող եմ անել ես և ինչ եմ անում ես ես հայրենիքի համար, իմ երկրի համար։ Եվ նույն հարցը ձեզ եմ ուղում, նույն հարցը մեր բոլոր հետևողներին եմ ուղում, սիրելիներս, ամեն րոպե, ամեն օր մի անգամ, շատ չէ, ամեն օր մեկ անգամ այդ հարցը տվեք ձեզ, ասեք, ես ինչ եմ արել, կապ չունի, մեծ է, փոքր է, ինչ է, իբրև ամփոփում սա եմ խնդրում, ձեզ հարցրեք, ինչ եմ ես արել և ինչ եմ անում իմ հայրենիքի համար, այսքան, այդ հարցը, որ շատ տակ չեք կարա փախնել, ուզեք, չուզեք անելու եք։ Իբրև վերջ ուղակի փոքրիկ ամփոփում մտքի, որ իրապես հայրենիքը մեր աստվածատուր մեծագույն պարգևներից մեկն է, փորձենք ճանաչել մեր հայրենիքը, չուրանանք մեր հայրենիքը, ոչ թե խոսքով, այլ մեր գործերով, և ի վերջո փորձենք իրապես, ինչպես որ Տերային ասաց, մեր ներդրումն ունենալ այս հայրենիքի մեջ, որովհետև այսօր առավել քան երբևէ իմ կարծիքով, իմ փոքր իմացության բանով հիմքից ելնելով, ես կարող եմ ասել, որ այսօր հայրենիքը առավել քան երբևէ կարիք ունի իր զավակների, ուրեմն անմիջական ներդրումների, անմիջական զողողության։ Եթե այսօր մենք չանենք, վաղ Աստված մի առասցե, մենք հայրենիք այլևս չենք ունենա։ Այսօր է պահը, այսօր է օրը։ Շնորհակալ եմ, սիրելի Տերայր, անչափ շնորհակալ եմ, որ միացաք, հիշեցնեմ, այսօր խոսեցինք, մեր զրուցակիցներն էին Մայրաթոր Սուրբ Էջմիածնի, սոցիալական ծառայության գրասենյակի տնօրեն Տեր Մարկոս Քահանա Մանգասարյանը և արմիության թեմի առաջնորդանի Էկումենիկ կապերի պատասխանատու Հայկ Մադեյանը։ Նորից շնորհակալ եմ, սիրելիներ, հուսանք, որ այս զրույցը օգտակար հանդիսացավ ձեր համար և այսպես մենք փորձեցինք ամփոփել, հասկանալ, թե ինչ է հայրենասիրությունը և մասնավորապես գործնական հայրենասիրությունը, ինչպես կարող ենք մեր փոքր արարքներով, միգուցե նաև մեծ արարքներով, մեր զոհաբերություններով նպաստել մեր հայրենիքին և վարակիչ լինել մեր ընկերների շրջապատի համար։ Շնորհակալ ենք դիտելու համար, Աստված ձեզ։